Ես ո՞նց ասեմ բարի ձեզ։ Բարի ձեզ։ Դե բարի ձեզ։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Երկուսը։ Չէ, ես դա։ Հա, թող ինքը կանգնի, որտեվ գնալու անդեղ խնդրեցին, հա։ Վայ, վիդա։ Հե։ Իմ այդ ծածկվել են դրանով։ Հիմա շառնակ եք ընդեղ արդեն։ Կարթա արման։ Հոկտեմբերի 20։ Նորից։ Օրեր առաջ ավարտվեց WWF։ Օրեր եղավ, չէ՞։ Յա։ Ես պետք ասեմ ծուղի։ Միշտ ապրեմ։ Հա։ Ես ավարտ եմ նայում եմ վիդալը ձեր ատին։ Դու ուզում ես տեղ ասա, հա էդ։ Հա, ասա։ Կանամ ես կոմ գա։ Չէ։ Հա, վիդալի նասկիները։ Հա, ճիշտ է, ես քեզ նասկի եի, չէ՞ խոստացել։ Այո։ Կբերեմ, անպայման երկու շաբթի օրը կբերեմ։ Հավաքին մասնակցում էին գավառի բժնի, բժնիշ չկային։ Գավառի հավաքած։ Գավառի ջան, լուր չէ՞ այն։ Էս նվագերիքը։ Օրեր առաջ ավարտվել։ Վիդալ։ Ի՞նչ։ Պաշտպան վիդալ։ Պաշտպան վիդալ։ Դե անես, ինչ ենես լուսեր ուժեղ անում։ Հա, ուզպես կարթա։ Ուր է այս այդ բանը, բլոգերը։ Շնորհակալ եմ ասացի Սելինա, որ անանը դերուցա։ Ուրա։ Հաճա։ Ինչ մանգալի։ Դե բլոգերոք են որն է հանում։ Ուրա։ Չկա։ Հա քաստա դրա։ Արման ջան, լավ է, լավ է։ Լավ է, մեր ջան։ Ուշ դու մելուն է։ Դու կանաս Արման ջան։ Ձկե, ձկե Արման ջան։ Մի այդ բան էլի ասեմ, որ կարթում էի այդ բանից, լարվածությունից ուսերս չէ իջել, չէ՞։ Իջել է։ Հա։ Հա, դեր մարտա։ Որ կարթում էի լարվածությունից ցենց էի նստել։ Որ կարթում էի լարվածությունից ցենց ուսերս իջացած էի։ Բայց Մարինա, պետքա սովորես, պետքա սաղ անգիր անես, Մարինա, տենց չի լինի։ Կարթա։ Всё, մեկ, գնացի։ Չէ, սпасի։ Վիդալ։ Ազնվացեր։ Լավ, դեսը, չէ՞ կա։ Ես ուզում եմ կարդալ, ինչո՞ւ։ Հա, կրկնում եմ, կրկնում եմ։ Կրկնում եմ։ Ասեն քո տեքստի ես կարդ, հա։ Վերաբնակեցվելու է Կովկասյան ընձառյուծ։ Ինչ, ինչ ընձառյուծ, ասում եմ վերա։ Այո, ճիղջերու։ Հա։ Շապուցի վալ։ Վիտա լավ էլի։ Բայց սախկոմենց խոսում ենք։ Մի հատ բամի արեք, մի լարեք այս երեխուն, թող կարթան առնի։ Երեխուն, հա։ Վիդալը, վիդալը։ Կատարենք այս սկիզբն է։ Վիդալը սկիզբն է, որ դինա եկել է։ Հա, հա։ ՀՀ բնապահպանության նախարարությունը ԶԼՄ-ներին տեղեկացնում է, որ նոյեմբերի 3-ին Սևան վատ կարթում 3-ին ԶԼՄ-ները 3-ին տեղեկացնում է։ Լավ, տեղից կա։ Այո։ Ես էլ այստեղ չեմ գա նկարվելու։ Մենեջեր, խոսա հետը, պայմանավորվում։ Թամլայն, ասա թամլայն։ Թամլայն։ Թամլայն, թամլայն։ Ինքը իմը, ես Իրանը։ Թամլայն։ Ես ասում եմ Արման Վիդալ Պետրոսյան։ Թամլայն։ Ասա։ Պետք է անգլում ես։